կայքում կտեղակայենք, թե որ լիզինգային ընկերություններին կարող են դիմել հայտատուները, որ մատակարարներին կարող են դիմել և ցանկացած հարցով գյուղնախարարության դիմել, որպեսզի մենք աջակցենք, որ պահանջարկը բավարարենք։ Իհարկե սա այն ամբողջ գումարը չի, որ կարող էլ Հայաստանում գյուղ տեխնիկայի թարմացման հարցը լուծել, բայց դա սկիզբն է, կտեսնենք պահանջարկի իրականությունը և այդ ըստ այդմ կշարժվենք։ Բացի դրանից մոտ 2.2 միլիարդի գյուղ տեխնիկա կիրացվի լիզինգային ծրագրով, պետության կողմից մոտ 120 միլիոն դրամ կսուբսիդավորման կուղվի։ Բացի դրանից նաև հիմա քննարկում ենք ծրագիրը կենտրոնացված մեքենա-տրակտորային կայան ստեղծելու և ծառայություն մատուցելու այն փոքր տնտեսություններին, որոնք հնարավորություն չունեն գյուղ տեխնիկա գնելը։ Ուրեմն, ունևորը 20% կանխավճար է վճարում, իր վարկունակությունը հիմնավորում է, դիմում է տվյալ լիզինգային ընկերությանը և գնում է կատարում։ Չունևորի համար ինքը դիմում է ծառայություն ստանալու այն ունևորներին, որոնք ունեն տրակտորը և կարող են այդ ծառայությունը մատուցել։